Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Աղազարյան, Երևանից համացանցում քննարկվում է ձեր հայտարարությունը, որովհետև դուք նախապես նշել էիք, որ Արգիշտի Քյարամյանի մասով, եթե ստորագրահավաք նախաձեռնվի, դուք կմիանաք, բայց երեք դուք հարցազրույցում նշեցիք, որ փաստացի չեք միանա, եթե Արգիշտի Քյարամյանի պաշտոնակության հետ կապված ստորագրահավաք իրականացվի, և մեկնաբանություններ են հնչում, որ ճնշումներ են եղել ձեզ վրա, դրա համար էլ դուք փոխել եք ձեր դիրքորոշումը։ Ես մի քիչ դժվար եմ պատկերացնում, թե եթե ինչ ճնշումների հետևանք կարող լինի, բայց այդուհանդերձ ես կարծում եմ ձեզ էի ասել, որ ես չեմ նախաձեռնել ստորագրահավաք, բայց եթե գործընկերները նախաձեռնեն, ես կստորագրեմ։ Հետո առաջի օրն էլ, թե երկրորդ օրն էլ չեմ անում, երևի թե էմոցիոնալ բարձր ֆոնի առկայության պայմաններում էր։ Հետո ես վերանայեցի տեսակետը, որովհետև դեպքը տեղի է ունեցել հանրային կարգով, բոլորը ամեն ինչ գիտեն, և վարչապետը ամեն ինչի տեղյակ է, և հետևաբար վարչապետը պետք է որոշում կայացնի կադրային իմաստով։ Եթե մենք այդուհանդերձ պատգամավորները նախաձեռնեն ստորագրահավաք այդ պահանջով, Արգիշտի Քյարամյանին պաշտոնից հեռացնելու առաջարկությամբ, ապա դա ես կարծում եմ, որ դա կդիտարկվի ուղիղ ճնշում վարչապետի վրա, որը իմ համար անընդունելի է։ Միգուցե դուք տեսնում եք, որ Նիկոլ Փաշինյանը պաշտպանում է Արգիշտի Քյարամյանին և չի ցանկանում նրան հեռացնել պաշտոնից, դրա համար ձեր դիրքորոշումը փոխեցիք։ Ես իմ դիրքորոշումը իմ գնահատականը տվել եմ և իմ գնահատականից չեմ հրաժարվում։ Ես ասել եմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքով պարոն Արգիշտի Քյարամյանը չի համապատասխանում այդ պաշտոնին։ Բայց իմ կարծիքը կարող առաջ Ա. սխալ լինել, Բ. հիմնված լինել քիչ ինֆորմացիայի վրա։ Վարչապետն է նշանակել Արգիշտի Քյարամյանին, վարչապետն է Արգիշտի Քյարամյանը հաշվետու է վարչապետին, և վարչապետը շատ ավելի շատ անհամատելի շատ է ճանաչում Արգիշտի Քյարամյանին, և կարող ապա ինքը գտնի, որ այն ինչ որ եղավ ազգային ժողովը, որ այդքան սարսափելի մի բան չէ, չի կարող հիմքանդիսանալ կադրային որոշում կայացնելու համար։ Տոնենք վարչապետի որոշմանը։ Այսինքն կարծում եք ամեն դեպքում Փաշինյանը հակված է այդ մտքին, որ պետք է մնա Արգիշտի Քյարամյանը, դրա համար նպատակահարմար չէ ստորագրահավաք իրականացնել։ Ոչ, ես չեմ կարող այդպեսի բան ասել, հակված է, թե հակված չի վարչապետը, ես ասում եմ, որ ստորագրահավաքը անիմաստ հավաք է։ Բայց հնչում են կարծիքներ, որ Նիկոլ Փաշինյան ամեն դեպքում ցանկանում է, որ Արգիշտի Քյարամյանը մնա, ասում են նույնիսկ նա կարող այնպիսի բացահայտումներ անել, որ ձեռնտու չէ և պետք չէ, որ դրանք բացահայտվեն, դրա համար իշք պաշտոնում է նրան թողնում և ներվում է նրա բոլոր քայլերը։ Դե վարչապետին չի վերաբերվում, որովհետև վարչապետը իր ողջ գործունեությունը մաքսիմալ թափանցիկ ձևով անում, և չի կարա լինի մի ինպիսի բան այսպես կոչված, որ մենք բոլորս չգիտենք, և եթե հանգարտ իմանանք, դա կհամարվի դարակազմիկ մի հայտարարություն, արտահայտություն, և այդ պատճառով այդպիսի դիրքորոշումը, բացի դա երբեր լինի, եթե այդպիսի որևէ բան կա, անկարա դառնա հանրության սեփականություն, հետևաբար վարչապետ այդ բաներով չի առաջնորդվում, երբեք չի առաջնորդվել։ Տարբեր տեսակի, այսպես կոչված, գնահատականներ են տրվում լրատվամիջոցների կողմից, մեկնաբանների կողմից, քաղաքական, որ վարչապետն այս ամեն ինչը սարքել, որ ժառանգնալի քոչարան է սարքել, որովհետև ուզում է մեծացնի իր թևը, և այլ, բայց իրականությունը մեկն է։ Վարչապետը և կուսակցության մեջ, և ընդհանրապես քաղաքական դաշտում աշխատում է ստեղծել այնպիսի մի մթնոլորտ, որ յուրաքանչյուրը կարողանա ազատ արտահայտվել, ես ինքնին պատգամավորներ, նախարարներ, պաշտոնյաներ, քաղաքական գործիչներ ազատ իրենց մտքերը արտահայտեն։ Թիմակիցներն այդքան էլ ազատ չեն քննադատում, օրինակ, իրենց թիմակիցներն, ինչպես դուք։ Այդ մթնոլորտը այդքան ազատ է, և Փաշինյանի կողմից ընդունվում է, ինչու խմբակցության մյուս անդամները այդքան ազատ չեն։ Քննադատել սեփական թիմակիցներ։ Բայց ինչի, այդ օրը բան է, եղավ, ելույթներ եղավ, Նարեկ Զենյանը խոսեց, Ռուսնի Մադրյանը խոսեց։ Հա, այդ իմաստով։ Դե հիմա լիզեք ինչ կա, պարտադիր չէ, որ յուրաքանչյուր պատգամավոր, յուրաքանչյուր գործընկեր այս կամ այն թեմայի շուրջ ասելիք ունենա, որտեղ որ ասելիք ունենա, ասում է, և մեր քննարկումները երբեք չի սահմանափակվում այսպիսի դրվագներով, մենք ունենում ենք ներքին քննարկումներ, որոնք ասենք
այդ իմաստով, դիտարժանության իմաստով, թույլ տվեք արտահայտվել, շատ ավելի հետաքրքիր են, քան այս բաց քննարկումները։ Իսկ չունեք մտավախություն, որ եթե իսկապես որևէ գործընթաց չձեռնարկվի հենց պատգամավորների կողմից, Արգիշտի Քյարամյանի պահվածքի հետ կապված, սա կարող է շարունակական լինել եւ մտածեմ, որ այո, կարող են գալ եւ պատգամավորների վրա մատ թափել կամ այդպես խոսել։ Չէ, դե հիմա ես չեմ կարծում, որ այդ պարոն Քյարամյանի պահվածքը անպայման գնահատականի կարժան ունի այդ իմաստով։ Բայց պատահի չի, որ գնահատականը լինի, նաև կադրային այսպես խոշված դիրքորոշումը աշխատանքից ազատելը, բայց գնահատականի կարժան ունի այդ պահվածքը ամենայն խստությամբ, այդի պարտադրի որ կառույցում, որ մարմնում։ Ունենք վարչապետի կողմից, երբ որ ինքը պարզի բոլոր հանգամանքները, ինքը գնահատական կտա դրան, հնարավոր չի, որ գնահատական չտրվի, բայց նորից եմ ասում, կարող պատահի այդ գնահատականը դեռ բավարար չլինի կադրային որոշում կայացնելու համար, պաշտոնակության համար, այո, այսինքն պաշտոնակության համար։ Հետո գիտեք ինչ կա, պարոն Քյարամյանը շատ կարևոր կառույց է գլխավորում, և ինքը այդ իմաստով նաև բավականին երիտասարդ է, մենք ենք այս տարիքում այս կամ այն հարցերի քննարկման ժամանակ այս կամ այն իրավիճակներում թույլ տալիս բաներ, որ հետո կմտածենք, որ ավելի լավ է չլիներ այդ բանը, հիմա եղել է, բարդ կյանք է, փորձառություն ենք ձեռք բերում բոլորը հետագայում հաշվի առնելու համար, և մեր քննադատությունները իհարկե, եթե չընդունվեն այդ քննադատությունները, մեր անհանգստությունները, եթե չընդունվեն պարոն Քյարամյանի կողմից կամ մյուս իրավապահների կողմից, մյուս իրավապահ մարմինների ղեկավարների կողմից, ապա մենք, ես մասնարպես հետևողական կլինեմ, չկան որ կարելի կլինի։ Ինչ առումով չընդունվեն, այսինքն իր սխալը չընդունի։ Չէ, ոչ թե սխալը, դուզեթի իմամալ երկրորդականն է, այն անհանգստությունները, որ մենք ունենք մասնավորապես կալանքների հետ կապված, օրինակ ես որ ունեմ, այդ անհանգստությունները կալանքների հետ կապված, որովհետև կալանքը պետք է, որպես խափանմիջոց, կալանքը պետք է կիրառվի շատ, շատ հատուկ և հստակ դեպքերում, իսկ բոլորը մենք ունենք այլ խափանմիջոցներ, որոնք պետք է օգտագործվեն իրավական գործընթացները որակով տեղ հասնելու համար, որովհետև եթե մենք պրակտիկա ունենանք, որ կալանքը որպես խափանման միջոց շատ օգտագործենք, և դա դիտակենք որպես ճնշման միջոց, որպես պատժի միջոց, դա շատ սարսափելի, դա սարսափելի բանը, և ուղիղ հակասության մեջ է մեր սահմանադրությանը, որտեղ մարդը բարձրագույն արժեքը։ Իսկ խմբակցությունում ընդհանրապես քննարկվել է ձեր հարցը կամ կուսակցությունում կոնկրետ ձեր պահվածքի հետ կապված, որովհետև ոմանք նաև կարծում էին, որ դուք էլ պետք է ավելի հանդարտ լինեիք, չխոսեիք այդ մասին։ Չէ, քննարկվել է, իհարկե քննարկվում է, ոչ թե քննարկվել է, քննարկվում է, և ես հրավիրվել եմ մեր կուսակցության մարմիններից մեկը վերստուգող հանձնաժողով, այդ մարմինը, այդ հանձնաժողովը զբաղվում է կարգապական բնույթի հարցերով, գնահատականը է տալիս, և առաջարկություններով ներկայանում է բանին, առաջարկություններով ներկայանում է վարչությանը, վարչությունը նրան հիմա վրա կանոնադրության պայմանավորված որոշումներ, հիմա ովքեր են դրա անունները չասեմ։ Եվ ինչ էին ասում, նաև ձեզ էին գտնում, որ ինձ հիմնականը մի հարցի շուրջ էր, որ ես արդյոք ես լսել եմ այն ռեպլիկա, որ ուղղված է եղել Արգիշտի Քյարամյանին, ես չէի լսել այդ ռեպլիկա։ Այսինքն միայն դա էր իրենց հետաքրքիր։ Պահվածքի հետ կապված բաներ կար, չեմ գտնում, ասեմ, նաև միայն դա չէր։ Ամեն դեպքում քննարկվել է հարցը։ Նիկոլ Փաշինյանը ինչ է կարծում, ինչու այս հարցին գնահատական չտվեց և հայտարության հանդես չեկավ, ոչ կառավարության նիստի ժամանակ, ոչ երեք ազգային ժողովում, միայն ասաց, որ կարգապահական վարույթներ կան, արդյունքները կլինեն, նոր մենք կարծիք կհայտնենք։ Բայց ես պահին դրանից ավելի ինչ ասի վարչապետ։ Ոչ թե որ դա ուղիղ եթերում բոլորի աչքի առջև է եղել, և կարիք չկա քննություն իրականացնել, պարզելու թե ինչ է տեղի ունեցել։ Բոլոր դեպքում այդ իմ տիրույթում չի, ես չեմ կարող գնահատական տալ։ Դուք ամեն դեպքում կարծում եք, որ Փաշինյանը անաչառ կլինի այս հարցում։ Ես չեմ կարծում, ես վստահ եմ։ Ես վստահ եմ։ Խմբակցությունում ինչ դիրքորոշում ունեն, ասացին, որ անպայման հարցը քննվելու է և չպետք է մնա, մասնավորապես նաև Անդրանիկ Քոչարյանը խոսեց այդ մասին, երեկ Վահագն Ալեքսանյանն էր մեզ հետ զրույցում այդ մասին խոսում, խմբակցությունում ինչ դիրքորոշում ունեն։
Խմբակցությունը մակարդակով դա որպես միասնական բար մի քննարկում չի եղել, առանց ընկերների դուր խոսում ենք, հա, շատ ընկերներ իզել են մանը դիտողություն անում, որ բոլոր դեպքերում կարելի է այսպես դեպքեր, հա, հասկանալ է իհարկե, բայց երբ որ այդ ամենի շարժը ավարտվի, այսպես կոչված վարույթներն ավարտվեն, այն ժամանակ այն մարմինները, որոնք լիազորված են այդ հարցերը քննարկելու և կակապահական տնօրինումներ անելու, դա կան, դա վարչությունն է մեր դեպքում։ Երեկ Ագնես Ախամոյանն ասում էր, որ Արգիշտի Քյարամյանը ձեր հետ կապված հանցագործության մասին հայտարարություն է արել, և ինչու պետք է դուք հիմա գտնվեք ազգային ժողովում, մասնավորապես Արգիշտի Քյարամյանը հովանավորչության կոռուպցիայի մասին է խոսել, որ փորձել են իրեն դիմել ձեր տղայի հետ կապված հարցերը անօրինական ճանապարհով լուծելու համար։ Այդպիսի բան չի եղել, այդպիսի բան չի եղել, և մեր վեճի ժամանակ պարոն Քյարամյանի հետ ես շատ խիստ տոնով ասացի, որ պետք է անուններ տա։ Հիմա մինչև հիմա աններ չի հնչել, և հիմա Տիգին Խամոյանի հարցադրումը մի քիչ անհասկանալի էր, եթե Քյարամյանն է հայտարարել, որ իմ կողմից իրեն միջնորդել են, հետևքում ես ինչ կապ ունեմ դրան, պիտի ապացուցի, չես դա արել եմ, թե չեմ արել, երբ որ ապացուցի, որ դա արել եմ, դա համապատասխան քրեայերևական գնահատական կստանա, եթե ես դա արել եմ։ Իսկ եթե ես դա չեմ արել, բայց կարող նաև չեմ արել, չէ, և իրականում չեմ էլ արել, չեմ էլ թույլ տվել ինձ ձևի բան, ուղղակի իմ որդու հետ կապված այդ հարցը, որով ես արդեն զբաղվում եմ 2 տարի, ոչ որդուս հետ կապված հարցը, այդ խնդրով զբաղվում եմ երևի թե 2 տարի, իմ որդին հարյուրավորներից կամ երևի հազարավորներից մեկն է, հիմա եթե իմ որդին ինչ-որ ձևով այդ բիզնեսի, այդ տիպի բիզնեսի մեջ կա շատ համեստ մակարդակում, ուրեմն ես պետք է չզբաղվեմ, ուրեմն դեռ կարող եմ դիտարկել որպես ճշմարիտ միջոց, քանի որ ձեր որդին ընտեղ է, պարոն Աղազարյան, ուրեմն դուք մի խոսեք, ինչ կապ ունի բովանդակության։ Կամավորներն են այդպես ասում։ Որոշ ընկերներ ասում են, այո, ինչ կապ ունի դա բովանդակության հետ, հարցի բովանդակության հետ, դա ինչ կապ ունի, ցանկացած պատգամավոր, ցանկացած պատգամավոր, երբ որ ընդունում է օրենք, երբ որ մասնակցում է օրենքի մշակմանը, ինքը մտովի մտածում է, թե այդ օրենքի ընդունվելու դեպքում ինքը որտեղ է լինելու, որտեղ է հայտնվելու, այդ օրենքը որքանով է իրան անձամբ ձեռնտու։ Հիմա եթե տվյալ պատգամավորը ներկայացնում է օլիգարխիկ շրջանակ, նշանակում է այդ պրիզմայով անցած օրենքի նախագիծը ընդունելի ու լավ կլինի շատ փոքր թվով մարդկանց համար, եթե տվյալ պատգամավորը, ինչպեսին ես եմ, ներկայացնում հասարակության լայն շրջանակներ, իր համար հարմար օրենք ընդունելով, ընդունում է հարմար օրենք հարյուրահազարավորների համար, ասենք եթե էլիտ տրամաբանական է, հետի և դրանից ոչ մեկը չի կարող խուսափի, հիմա այս դեպքում, եթե ես զբաղվում եմ այդ հարցով, որը հարյուրավոր, եթե չասենք հազարավոր մարդկանց է վերաբերվում, այդ թվում նաև իմ տղանը, հիմա ես չզբաղվեմ դրանով, հիմա մինչև հիմա Արգիշտի Քյարամյանը անուններ չի հնչեցրել, ինչ է կարծում, ստում էր այսինքն ինքը։ Դուք ասում եք նման բան չկա, այսինքն ստում է։ Ես առաջացեցի, որ ինքը ստում է, հիմա կարող պատահի ինչ-որ թյուրիմացյունը եղել, ինչ-որ բանի հետ շփոթել և այլ և այլ։ Առնվազն 2 անգամ։ Ես կարամ ասնեմ, որ այդպիսի բան չի եղել, և նույնիսկ հենց այդ օրվա վերջում ես շատ վիրավորական հաստատում արեցի, եթե պարոն Քյարամյանը վաղը անուններ չէր հրապարակի, ապա վիրավորական ձևով արտահայտվեցի։ Եվ մինչև հիմա անուններ չէր հրապարակվել։ Դուք ինձ շուտ կիմանայիք։ Այսինքն ստում էր։ Ես չեմ կարող ասեմ, դու գնահատական տնօրինությունները, ես գնահատական տվող չեմ, ստում էր թե սխալվես, թե պահի տակ ինչ-որ միտք արտահայտեց, շատ դժվար է իրականում, ասենք այդ մակարդակի մարդը այդ միսի բան հայտարարի, այսինքն դա ուտրասում են անհասկանալի, չեմ կարող գնահատական։ Ասում են, որ թեև ինքը ձեր անունը տվեց, որ ձեր հարցով են դիմել իրեն, բայց առհասարակ ինքը խնդիրն էր ուզում ներկայացնել, որ իշխող ուժը խոսում է հովանավորչության, կոռուպցիայի դեմ պայքարի մասին, բայց հենց իշխանությունից են իրեն դիմում հարցեր լուծելու համար։ Դե ցանկացած այդպիսի դեպք, եթե իրեն դիմում են հարցեր լուծելու համար, ինքը պետք է անմիջապես քրեական վարույթ հարուցի, դատախազին տեղակ պահելով քրեական վարույթ հարուցի, որտեղ դա նշանակում է ուղիղ միջամտություն
արդարադատությանը, այսպես կոչված քանչական գործողությունների եւ այլ եւ այլ դա անդրադարձել է պատկերացնենք մենք 71 պատգամավոր եք մեր խմբակցությունում չարաշված նախարարներ եւ այլ եւ այլ եթե ամեն մեկը այս կամ այն հարցով սախլուն է բարեկամ ընկեր շուտապ հարևան եւ այլ եւ այլ ամեն մեկը մեր հարցով դիմի քանչական կոմիտեի ղեկավարին դուրս գահացնի այդ երկրի բանկան կավերդի Հետևաբար դա դիտարկվում է որպես հանցագործություն։ Եվ այն մարդը, որ կոչված է պաշտոնի հանցագործությունը բացահայտելու եւ օրինական ճանապարհով ընթացնելու համար, փակում այդ բաները, հանցագործ, եթե կան այդպիսի դեպքեր։ Դες զստայ ոչ չկան։ Որոշվի ստորագրահավաք չիրականացնել։ Կարա որոշվի ստորագրահավաք իրականացնել, բայց որոշվի ստորագրահավաք չիրականացնել, այդպիսի որ պետք է բան ամնոսենսը։ Խոսենք նաև արտադատության նախարարի պաշտոնում նախարար նշանակելուն եւ մենք տեսնում ենք որ արդեն ոյրորդ անգամ քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչությանից է տեղ ունենում տեխնացուների անունները շրջանառվում բայց ոչ մեկ չի ընտրվում եւ երեք Վագն Ալեքսանյանն ասում էր որ Արմեն Խաչատրյանը պետք է մնա մեզ ավելի պետք է ազգային ժողովում փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը մեկ այլ պաշտոնում ավելի լավ կլինի որ աշխատի ի՞նչ խնդիր կա ինչու՞ չէ Ես պահին այդ հարցի որոշում կայացնելու իրավասությունը ունի վարչությունը, իրանք են որոշում կայացնում եւ հետեւաբար շատ մեկնաբանել բան չի։ Ինչ է կարծիք հայտնում։ Դե կարծիք հայտնում եք, հիմա կարծիքի հետեւյալն է, մենք շատ ժամանակ բոլորս, ոչ թե վարչության անդամները, մենք բոլորս, այն ինչ որ մեր կողքին է, մենք տեսնում ենք առավոտից իրուկը, չենք գնահատում։ Եվ չենք տեսնում, միշտ թվում է, թե այն հեռին ավելի լավ է, ավելի խելոք է եւ այլ եւ այլ։ Մենք 5-6 հոգի արտարադատության նախարար տեղնացում ենք մեր շրջապատում, իմ ամենց կարծիքով եւ վստահությամբ կարող եմ ասել այդ մասին։ Մենք նույն Արփի Դավոյանը, նույն Նազելի Բաղդասարյանը, Արմեն Խաչատրյանը, Արուսյակ Ջուլակյանը, Վլադիմիր Վարդանյանը առաջ մասը իրենք են հրաժարվել, Եվ ես շատ շրջանավարտներից ված չեմ պատկերացնում այդ երևույթները, տնտեսական այսպես կոչված գիտելիքների իմաստով շատ չեմ զիջում, կարող պատեմ որոշ տերմիներ չեմ, մակրոտնտեսական, միկրոտնտեսական, չգիտեմ, դեֆորտ, բայց արդեն սախել գիտեմ, սովորել եմ, հիմա հետի բանը, հետի բա փորձանություն չի, բա ինչ է, Արփի Դավոյանը 3-4 տարի է բանում Արփի Դավոյանը չի, Արփի Դավոյանը իրենց Արփին է, 4 տարվա, 5 տարի առաջվա Արփին է, իրանք նայում են որպես իրենց Արփի, որը շատ լավն է, շատ հայրենասեր է, թիմի համար կյանքը կտա, ամեն ինչ կանի, բայց Արփին է ընդամենը, ոչ մեկը չի ուզում հասկանա, որ ինքը Արփի չի, ինքը Արփի Դավոյան է, այսինքն քանի տարի է պատգամավոր եւ այդ փորձառությունը ունեցած եւ կրթությունը ստացած, եւ ինքը շատ արտակարգ նախարար կլիներ Այսինքն թիմում մի մասը չի ցանկացել, որ ինքը լինի։ Ցանկանում ոչ թե իրան դեմ լինելով հանդերձ, այդ նախարար լինել։ Այսինքն իրանք մտածել անհանգստացել են, որ կարողա չհաջողի եւ բանանի։ Դա խոսքը։ Կարմեն Խաչատրյանի հետ կապված ինչ խնդիր կա։ Դե մտածես նույնն է Արմեն Խաչատրյանի հետ, մտածես նույնն է։ Այսինքն օրինակ եթե ես ընտրեի Արմեն Խաչատրյան դա Արփի Դավոյան, ես կընտրեի Արփի Դավոյան բնականաբար։ Որովհետեւ Արփի Դավոյանը շուտանից է թիմի կազմում, հիմա մտա շատ էական է եւ անընդհատ ապացուցել է իր հավատարմությունը արժի համակարգային իմաստով, թիմային մտածողության իմաստով, գաղափարային հավատարիմը իմաստով, Արմեն Խաչատրյան անկասկած, բայց ես բան եմ անում էլի, տեսեք ինչքան
պարզեցնեմ հարցը, եթե ես որոշողը լինեի, դերքից կտրի Արփի Դավոյանին, օրինակի համար։ Բայց մանը, բայց Արմեն Խաչատրյանը նույնպես իհարկե։ Իսկ հիմա ինչ անուններ են շրջանառվում։ Հիմա չգիտեմ։ Չի՞ք հետաքրքրվել, թե չեք ուզում ներկայացնել։ Չէ։ Թաքունեք։ Չէ, իսկ մանը չեն շրջանառվում հələ դեռ։ Այսինքն ես ինձ հասու չի եղել ամենը դեպս։ Իսկ Փաշինյանն ի՞նչ իր քորոշում ունի այս առումով։ Չեմ կարող ասել։ Չունի իր տեխնացում, թողել է ոչ կուսակցությունը որոշ։ Փաշինյանն իմ բանը համաձայնել է տարբերակի ու վարչությունը քննարկի, եթե տեխնատու դա կնշանակի, հիմա դե վարչությունը չի կարողանում եղած մեր տեխնատուների միջից կատարել ընտրությունը։ Հետ բան չէ, կարելի հետ բան չէ։ Ասում եք ադրես չունեք, խնդիր կա, չեք կարողանում։ Ոչ, դա սխալ մտածում է, մենք շատ լավ կադրեր ունենք արդեն, վստահաբար ես կարեմ ասել, որ ցանկացած բնակավարի համար մենք կադրեր ունենք։ Մենք շատ ժամանակ բան ենք անում, լավ չենք պատկերացնում, ինչա նախարար, ինչա փող նախարար, նախարարը քաղաքական պաշտոն է։ Եվ շատ պարտադիր ցանկալի է, օրինակ հիմա արտադրության նախարարը իրավաբանական գիտելիքներ ունի, բայց դա պարտադիր չի բացարձակապես։ Նախարարը լրի ուրիշ բան է։ Բայց պարտադիր է, որ թիմից լինի։ Իմ քորին համոզմամբ, այո, պարտադիր է, որ թիմից լինի։ Չնայած արդեն վարչությունը երևի թե կարող է պատել նաև այդ դիրքորոշումը փոխի, բայց իմ խորին համոզմամբ պարտադիր է, որ թիմից լինի ցանկացած քաղաքական պաշտոն, ցանկացած քաղաքական պաշտոն, որովհետև թիմակիցը բացի օրենքներից, համանդրությունից, պետության հանդեպ, հայրենիքի հանդեպ իր պատասխանատվությունից, նաև պատասխանատու է թիմի առաջ։ Եվ շատ դեպքերում թիմի առաջ պատասխանատվությունը հոգեբանական իմաստով շատ ավելի կարևոր է, քան կներեք նաև նույնիսկ օրենքների առաջ։